ԱՄՆ-նախագահ Դոնալդ Թրամփի Գոլանի բարձունքները Իսրայելի մաս ճանաչելու որոշումը ֆունդամենտալ զարգացում է միջազգային հարաբերություններում, այն կարող է նպաստել Արցախի միջազգային ճանաչմանը եւ պաշտոնական Ստեփանակերտը պետք է օգտվի այդ հնարավորությունից։ Այսօր Ազատության այդ զրույցում ասաց Լեռնային Ղարաբաղի նախագահի աշխատակազմի ղեկավարի տեղակալ Դավիթ Բաբայանը. Զարգացում է, կարելի ասել։ Հիմա տեսեք, նախագահ Թրամփը փաստորեն իր որոշումը բացատրել է կամ հիմնավորել է հետևյալ ձևով, որ Գոլանի բարձունքները ունեն քրիտիկական նշանակություն Իսրայելյան ուտանգության համար։ Տեսնում եք, այնտեղ նույնիսկ չկա որևէ հղում պատմական, չգիտեմ, այլ ինչ-որ խնդիրների վրա, սա զուտ անվտանգության տեսանկյունից է։ Այս համատեքստում Գոլանի բարձունքները գրեթե նույնանման նշանակություն ունեն Իսրայելի համար, ինչպես Քարվաճարի կամ Շահումյանի շրջանը Արցախի եւ Հայաստանի Հանրապետության համար։ Բաբայանը մանրամասնեց, Գոլանի բարձունքներում են գտնվում Հորդանան գետի ակունքները եւ այդ շրջանը ջրային դոնոր է Իսրայելի համար, ինչպես Քարվաճարի շրջանը Արցախի ու Հայաստանի Հանրապետության համար։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը Գոլանի բարձունքները որպես Իսրայելի անբաժան մաս ճանաչելու մասին հուշագիրը ստորագրեց երկու շաբթի երեկոյան, հայտարարելով, որ ԱՄՆ-ի եւ Իսրայելի անխախտ դաշինքը երբեք այդքան ամուր չի եղել, ինչպես այժմ։ Ուշագրավ է, որ իր այդ որոշումը ԱՄՆ նախագահը պատճառաբանել է Իսրայելի պաշտպանունակությունը ամրապնդելու ձգտմամբ։ Միացյալ Նահանգները ճանաչում է ինքնապաշտպանության բացարձակ իրավունքը, որով օժտված է Իսրայելը։ Այժմ ես դիմում եմ պատմական Միքայելի, որն էլ ավելի կամրապնդի այդ երկրի պաշտպանունակությունը, հնարավորություն կտա ավելի հզոր ազգային անվտանգություն կերտել, անվտանգություն, որի իրավունքը Իսրայելը միանշանակորեն ունի, հայտարարել է Թրամփը ստորագրմանը նախորդած կարճատև հասուլիսի ընթացքում, որ ԱՄՆ նախագահն անցկացրեց Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուի հետ համատեղ Սպիտակ տանը։ Thank you very much. Thank you. Հայաստանի արտգործ նախարարությունը առայժմ չի մեկնաբանում ԱՄՆ նախագահի այս քայլը։ Մենք էլ ամեն տեղ պետք է դա օգտագործենք որպես նախադեպ, ճույց տանք, որ մենք էլ ունենք նույն իրավիճակ։ Հիմա այն, որ Թրամփը այդ որոշումը կայացրել է, եւ պաստորեն դրա հիմնավորում հենց անվտանգության տեսանկյունից է, սա շատ լավ առիթ է տարբեր հարթակներում այն ներկայացնելու, եւ մենք պիտի այստեղ համախմբվենք Հայաստան, Արցախ, Սփյուռք, բոլոր տեղերում, սա լավագույն առիթ է, սա կարծես թե առանց մեր աշխատանքի մեզ պարգև է գալիս ինչ-որ այլ տեղերից, հասկանում եք, չի օգտագործել դա, պարզապես կլինի համագործակցություն իմ կարծիքով։ Ռազմավարական եւ ազգային հետազոտությունների հայկական կենտրոնի ղեկավար Մանվել Սարգսյանի խոսքով Միացյալ Նահանգների, Ռուսաստանի եւ այլ տերությունների քայլերը ցույց են տալիս, որ երկրորդ աշխարհամարտից հետո գործող սահմանների անխախտելիության դրույթը ալևս սպառել է իրեն։ Այն որ տասնամյակներով խոսվում էր, որ հին համաշխարհային կարգը վերանում է, մոտեցումները չեն աշխատում, ինստիտուտները պարալիզացվում են եւ այլ, իրականությունը դառնում արդեն որպես քաղաքական գիծ, ասեք, գոնե Միացյալ Նահանգների կողմից։ Ուրիշ երկրներ նույնպես նման ձևով են իրենց սպանում, չէ՞, Ռուսաստանը։ Մենք տեսանք, որ միակողմանի ճանաչում եղավ Աբխազիայի, Ղարաբաղային Ռուսիայի Ղրիմի միացում։ Սա ցույց է տալիս, որ իսկապես արդեն հին մոտեցումները երկրորդ համաշխարհային պատերազմից հետո սահմանների անխախտելիության դեպքում, այո, այս դրույթը արդեն իսկ սպառել է իրեն։ Արցախի հիմնախնդրի կարգավորման վրա ինչ ազդեցություն կունենա Թրամփի այս որոշումը։ Ամեն ինչն էլ ազդեցություն ունենում է, Միացյալ Նահանգները առանց այդ էլ նույնպես տենդենց են ցուցաբերում Արցախը ճանաչելու։ Մենք տեսնում ենք դա Միացյալ Նահանգների նահանգների կողմից, չէ՞, 8 նահանգ արդեն ճանաչել են, դիմում են կենտրոնական իշխանություններին, որ ճանաչեն եւ այլ։ Նույնը ասեք Ավստրալիայի կենտրոնական նահանգը, եւ տենդենսը արդեն կար։ Սիրիայի տարածք համարվող Գոլանի բարձունքները Իսրայելի վերահսկողության տակ անցան 1967 թվականի 6-օրյա պատերազմից հետո։ Իսրայելի կառավարությունը այն հրեական պետության մաս հռչակեց 1981 թվականին։ Միջազգային հանրությունը քննադատել է ԱՄՆ նախագահ Թրամփի քայլը, շարունակելով ճանաչել Սիրիայի իրավունքները Գոլանի բարձունքների հանդեպ։